Ողջույն բոլորին, ես Դավիթ Ռակուրսն եմ, իմ ընկերները Անդրանիկը և Ովսաննան, իսկ դա նշանակում է, որ դուք դիտում եք Թիմակիցը։ Եվ մենք նոր ալիքում ենք։ Առիթից օգտվելով ուզում եմ մեր բոլոր դիտողներին հիշեցնել թիմակից խաղի ֆորմատ։ Սա ինտելեկտուալ ժամանցային հաղորդում է, որտեղ իմ գործընկերները և հյուրերը կազմում են թիմեր ու մրցում միմյանց դեմ։ Հիմա ես կխնդրեմ դուք վերադառնաք, դուք կանգնեք այլ ճիշտ ձեր տեղերում, իսկ մենք առանց ժամանակ կորցնելու այստեղ հրավիրենք, բուռն ծափահարությունների ներքո այստեղ հրավիրենք այսօրվա մեր հյուրերին։ Առաջին այստեղ է հրավիրվում երգիչ, դերասան, հաղորդավար Արսեն Գրիգորյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպես եք, ինչպես եք հասել։ Հիանալի։ Շատ լավ է։ Ես շուտ եմ եկել, այսօր առավոտից ինձ ասում են զզվցրիր այդ պունկտուալ, բայց մինչև այդ ես էլ եմ պունկտուալների դասին արդեն դասակարգվում, այսպես ասեմ։ Շատ լավ է։ Եվ դուք էլ ծափահարություններով միանաք և այստեղ ենք հրավիրում երգիչ Սիմոնին, ձեր ծափահարությունները։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպես եք հասել։ Շատ լավ։ Բարև ձեզ։ Ռեկա։ Գնացինք։ Նախ, ինչպես է տրամադրությունը, ինչպես է պատրաստվել։ Յուրաքանչյուր խաղի ես մեծ ոգևորությամբ եմ մասնակցում, որովհետև այդ ընթացքում մի պահ կտրվում ես ամեն ինչից ու իրականությունը վերածվում է officially խաղի, էլի, դա հաճելի է։ Դուք ինչ-որ բան կասեք, թե պրոստը լավ Շատ լավ, շատ դրական, շատ ուրախ եմ, որ իմ թիմակիցը Արսենն է։ Չէ, մրցակից է այս պարագայում։ Ես գիտեմ, որ դուք այլտեղ եղել եք թիմակից։ Այո, իրար հետ աշխատել հեշտ է եղել թիմային ոգով, տենց։ Սիմոնի հետ նույն բնագավառում գտնվելը արդեն գերագույն հաճույք է, որովհետև իմ սիրելի արտիստն է, ու մենք նույնիսկ, նայ ինչը ինձ դուր եկավ, Դավ, որ մենք իրականում են որտեղ որ եղել ենք, այնտեղ էլ ենք մրցակից եղել, բայց դա դիտարկվել է որպես թիմակիցներ, որովհետև մենք հենց այդպես էլ վերաբերվել ենք իրար։ Դա դեպի Եվրատեսիլի մասին է խոսքը, ու Փիլիսոփայական պատասխան, ես ուղղակի հիացել եմ, ծափահարի։ Մանրից իմ մեջ հարց է ծագում, ես ինչու եմ եկել, բայց քանի որ ինձ դրա համար վճարում են, եկել եմ։ Հիմա շնորհավորում եմ։ Խաղի ֆորմատին ծանոթ եք։ Ասեք ոչ։ Ոչ։ Ահա, շատ լավ է, որովհետև հիմա ձեզ և մեզ հետևողներին հակիրճ կներկայացնենք։ Դուք հիմա հատուկ վիճակագրությամբ կդառնաք Անդրանիկի կամ Օվսաննայի թիմակիցը ու կանցնեք 5 տարբեր փուլերով, որտեղ ձեզ պետք կգան երբեմն ուղղակի բարձր տրամադրությունը պահել, երբեմն երգել, պարել, ուրախանալ։ Շատ թեթև։ Պատրաստ եք։ Այո։ Հիմա ես հատուկ սարք ունեմ, կոչվում է բուռ։ Հիմա դուք պետք է այստեղից ընտրեք վիճակագրությամբ, այո, ընտրեք ով է լինել ձեր թիմակիցը։ Եկեք մի հատ շինգաչունք մեկից։ Նա։ Համեցեք։ Ձենով վախացրեց, տեսար։ Ուշադրությունը շեղեց։ Տեսնենք ով ում թիմակիցն է լինելու։ Անդրանիկ։ Օվսան։ Անդրանիկը այնտեղ է, Օվսանը այստեղ։ Կարող եք գնալ ծանոթանալ։ Շատ կողմ էի։ Ինչը չես ասի Արսենի մասին, ինչը։ Անդրանիկ ջան, շատ, շատ հաճելի է։ Եվ այսպես, մինչև մենք կազդարարենք սկիզբը և առաջին փուլը, ասեմ թեման, երաժշտությունն է, բնական բան, որ այսօր երաժիշտների հետ ենք խաղում, երաժշտությունն է լինելու։ Ես խնդրելու եմ թիմերը երաժշտության թեմայով ցանկացած բառ պահել թիմին անուն։ Ունեք 20 վայրկյան, խնդրում եմ, ինչ Կարող ենք մի քիչ հումորային, կարես դու առաջարկես։ Ցանկալի է դա լինի տենց կարճ բառ, էլի։ Սոլֆեջո։ Մենք շատ արագ որոշեցինք, համերաշխ թիմ ենք։ Ահա, ձեր թիմի անունն է։ Դոռեմի։ Դոռեմի։ Այո։ Հասկացա։ Դոռեմի, ահա։ Մենք սոլֆեջո։ Մենք սոլֆեջո ենք լինում։ Կամ բասի բանալին կարող ենք։ Իրանք ավելի շուտ մտածեցին։ Հա, ուզում եք, մենք բասի բանալին, դուք կարող եք վերցնել սոլֆեջո։ Չէ, Դոռեմի ավելի լավ է։ Դոռեմի, սոլֆեջո։ Բասի բանալի։ Բասի բանալի։ Լավ է, բասի։ Դե ինչ, ես առաջարկում եմ ծափահարենք միմյանց, ուժեղ ծափահարենք և ազդարարենք առաջին փուլի սկիզբը։ Գնացինք, առաջին փուլ։ Եվ այսպես մենք սկսում ենք առաջին փուլը։ Առաջին փուլը գլուխկոտրուկների փուլ է լինելու, որոնք դուք պետք է գուշակեք։ Էկրանին հայտնվելու են 3 նկարներ, որոնք հուշելու են ինչ-որ երգից տող։ Ճիշտ մեկնաբանելու դեպքում դուք արագ կկռահեք, որ երգի մասին է խոսքը, և սեղմելով ստեղնը, կնոպկան, իրավունք կվաստակեք հարցին պատասխանելու։ Ամեն ճիշտ պատասխանը մեկ միավոր է, որը մենք տեղում կտանք ձեզ և հաշիվը կերևա։ Հարցեր ունեք։ Այո։ Ասեք։ Եթե չենք պատասխանում, միավոր իրանց է գնում։ Ոչ, եթե չեք պատասխանում, Բայց եթե սեղմում եք ու սխալ եք պատասխանում, միավորը գնում է իրենց։ Եվ այսպես մենք սկսում ենք։ Առաջինը։ Դանակ մը գրացրեմ, դանակ։ Հապա տեսնենք։ Բրավո։ Առաջի միավորը։ Այո, դանակ մկրատ սրեմ։ Միավորը ստացանք։ Այստեղ նաև արագությունն է, էլի։ Այո, այստեղ ճարպկություն գնացինք։ Շատ հաճելի է այդ սեղմելու հարցը։ Մի րոպե, ինչ որ տուն է գնում, թռնում է։ Թռչեի մտքով տուն։ Այո։ Բրավո։ Բրավո։ Շատ լավ է։ Շատ լավ է։ Ինչ է։ Եղանակ ու վերջինը ինչ է գրած։ Մի րոպե, շաբաթը օրեր, հա, օրեր, օրեր, օրերը ցուրտ են առանց ինձ, առանց քեզ։ Օրերը ցուրտ են։ Շատ ճիշտ է։ Օրերը ցուրտ են։ Հաջորդը։ Դա գժվել է, գժվել է։ Խենթ, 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 կրակի պես խենթ աղջիկ։ Ասեք։ Նկարևում մեկ լուսին։ Պատասխանում է Դորեմի թիմը։ Այո։ Լուրջ։ Ասեք, ձեր պատասխանը։ Խենթ, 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 կրակի պես խենթ աղջիկ ես, նկարևում մեկ լուսին, Իրանք սկսեցին, մենք հուշեցինք։ Այ որ ամեն երգից հետո սենց անենք, հրաշալի կլինի։ Ճիշտ է, հաղորդումը 2.5 ժամ կտևի, բայց շատ հաճելի։ Հա, բայց միավորներն է գնում։ Գնացինք։ Մեր։ Ոնց է։ Նայ, նոր շշուկով։ Նոր նկար։ Նոր նոր նկարեմ, նոր նկարին շշնջում եմ, չգիտեմ, ինչ է անում, շշնջում է, ականջին նայում է, թե ինչ է։ Նոր սելֆի, Ինչ ականջին է, սելֆի, ով սելֆի հետ կապված երգ ունի։ Մի քիչ հուշեմ, Այո։ Ինքը անցած տարի բավականին տենց տարածված էր այս երգը։ Այո։ Հիմա էլ է տենց տարբեր։ Հա, դե առաջին շատ հեշտ է։ Նոր նկարի։ Չէ, դուք լավ հուշում։ Ոչ թե աղջիկների արածը հա, փորձեք վերլուծել, այլ իրանք իրար ովքեր են գալիս։ Նոր ես եմ սեղմել։ Ասեք, ասեք։ Նոր ընկերուհու։ Ճիշտ է, սա նոր ընկերուհու ասա։ Գնացինք, հաջորդը։ Ինչ է։ Յա։ Մատիտ մատնիկը չի։ Մատի ձե Ահա։ Տեսնենք։ Դա Սիմոն։ Չգիտեմ։ Որը։ Որը։ Բայց չէ։ Դե պետք է միավոր անենք։ Բայց պետք է ասել։ Մեմ գնում։ Սխալ է։ Սխալ է։ Սխալ է։ Որն էր Այս նկարը որ մի հատ էլ դնեմ, նայեք, այստեղ ճիշտ պատասխանն էր։ Շարժում ենք։ Շարժում ենք ձեռքերը, հետո ոտքեր։ Հիմա մենք միավոր Ես միավորը եկա եկա։ մեզ, Այո։ միավորը մեզ։ Բայց Մնաց ընդամենը 5 հարց։ Դեռ Հա, պետք է հավասար շատ արագ սիրտը Ինչա։ Ով է։ Որն է, չգիտեմ։ Հիշեցնեմ, դուք պետք է ոչ ես թե էլ իրանց հակառակ խաղաք, այլ ձեր օգտի համար։ Դե սիրտս հանեմ։ Չէ, չգիտեմ։ Հա։ Հետո Տեսնենք։ Ճիշտ է ասում։ Այո։ Բրավո։ Թե կուզեց սիրտս հանեմ տամ։ Տամ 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 տամ։ Գնացինք, Այո։ հաջորդը։ Մշակեցինք։ Ինչա։ Մտածում։ Գնում է փարի։ Հələ։ Ասեք։ Թռչեի։ Չէ, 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 Վայ, Նախ 5 անգամ գրել եմ էդի։ Եղել էր։ Չէ, սա Եղել էր։ Երազ իմ Երազ երկիր։ Երազի իմ երկիր հայրենի։ Միավորը ձեզ։ Իրանց միավոր Այդ տվեցին։ թռչեի մտքով տուն։ Ես ուզում եմ հասկանամ ոնց է, որ անդադ մեզ միավոր են տալիս, բայց հավասար է գնում։ Որտեվ դուք այնքան լավ չեք խաղում, ինչքան իրանք վատ։ Հա, Իրանց խաղների հաշվին ձեզ միավոր է գալիս։ շատ բարի եք։ Գնացինք։ Ու հնչեց զանգը, հնչեց։ Ու հնչեց վերջին Այո, Սարագ է։ Հա։ Շատ հավես է։ Ծաղիկներ։ Ով սա ասում է երգը, Հեսա- Սիմոնը Կատարում է, փաթեթավորում գեղեցիկ։ Այո։ Գնացինք հաջորդը։ Ամեն դեպքում շուտ պետքա սեղմել ինձ թվում է։ Ախ լուսին։ Ախ լուսի, լուսի, ուզում եմ քեզ կրկել։ Ախ, էս, ախ, է դա։ Ու վերջինը, Հավասար է, էլի, վերջինը։ Լուսի, լուսի, սեղմի։ Վստահ ես։ Չէ, չէ։ Բու։ Պարել։ Ի՞նչն է։ Թռչեն։ Ձեռքը։ Մի րոպե։ Բարի Պարի կանչի, ինչ որ ու ինչ անենք, թռչենք։ Ջուտիկով, բայց պետք է։ Ջուտիկ է ինչ որ։ Ինձ թվում է դրանով պետք է կողմնորոշվենք մենք էլի, ավելի շատ։ Ճուտիկ։ Մի քիչ հուշեք հարգելի հաղորդավար։ Կարող է լինի։ Եթե դուք ճիշտ գուշակեք ինչ թռչուն ա նկարած, կգուշակեք միանգամից։ Այո։ Արծիվ, հա, անգղա, ինչ է։ Իմ իմացած երեք թռչունները, արծիվ, անգղ։ Ճնճղուկ։ Ոչ։ Լավ, հուշում, սա որսի համար սիրված թռչուն է։ Լոր։ Դե ասեք որ երգներ։ Նկարները որ մի հատ էլ Դե չեմ կարող։ Դե մի հատ ձեռքերը բռնած էր, առաջինը պարում էին։ Լոր։ Եկել Աղբոր պարե, եկեք պարենք լորկե։ Եթե տողը վերցնենք, պար բռնենք լորկե, այո, Պար բռնենք լորկե, եւ այո։ միավոր։ Շնորհավորում ենք Դորեմի թիմին։ Ընտիր է, Բրավո, ընտիր է, շատ շնորհավորում օպերատիվ է։ Եվ լավ խաղացինք եւ լավ կատարեց։ Այո։ Օսանան լավ խաղում էր, ես լավ Այսօր կատարում էի։ կատարման հետ խնդիր չունենք։ Ավաղ Ինչևէ, փաստ է։ առաջին փուլն ավարտվեց, առջևում է Դորեմի թիմը, 3 միավորի առավելությամբ։ Վերջերս կատարման հետ, այո։ Եվ այսպես ավարտվեց առաջին փուլը, առջևում է Դորեմի թիմը, եւս մեկ անգամ շնորհավորում ենք։ 3 միավորի առավելություն, բայց այստեղ ամեն ինչ կարող է փոխվել, որովհետև ամեն ճիշտ պատասխանը լինելու է 2 միավոր։ Ինչ ենք անելու։ Խաղը կոչվում է բնաձայնույթ։ Հիմա դուք կգաք կընտրեք բնաձայնույթ, որով պետք է կատարեք երգեր, որոնք լսելու եք ականջակալով։ Եթե օրինակ երգը բարդ է կամ, չգիտեմ, երբեմն լինում են լեզվային այդպես խնդիրներ, լեզվի իմացություն կամ չիմացություն, կարող եք այսպես անել, Փոխենք երգը։ Այո, բայց ունեք 3 Կամ հնարավորություն։ եթե չգիտեք երգը ուղղակի։ Այսինքն հարսանիքի DJ Բայց սիստեմը չի անպայման սենց աշխատելու։ պիտի 3 հնարավորություն։ Ինչ անենք։ Անպայման սենց։ Հա, որ սենց Էս անենք, ա, հին որ նախորդն սենց անենք, անելու, հա։ նախորդն ա գալու։ Էդ էլ միավոր չի բերում։ Հիմա ես կխնդրեմ մոտենաք։ Արսեն ջան, Սիմոն ջան, համեցեք էլի գյուտը, բուռը։ Ահա։ Ինչքան ձայնավոր անգամ լինի, ձախն այդքան ա։ լավ։ Այո, հա, երկու հատ ունեմ, այն մեկը զարյադք է դրած։ Տենց էլ ա լինում։ Ինչ բնաձայնույթ եք ընտրել ձեր թիմի համար։ Ես պամ պամ պա Պամ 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 պարամ։ պամ պարամ։ Լավն է։ Պամ շատ լավ է։ Պամ պարամ պամ Ձերը? պամ, Իմ ուղղակի պամ, պամ պամ պամ։ Պամ պամ պամ։ Դուք էս ինչ թիմ։ Պամ պարամ, պամ Ամբողջ այս պարամ։ ցուցակի մեջ Պամ, ընդամենը պամ, 4 թղթից։ Դուք հենց դա գուշակեցիք, շատ լավ է։ Պամ պամ։ Պամ պարամ, պամ պամ պամ։ Ձեզանից ով է ուզում առաջինը Թող կատար։ Սիմոնը լինի։ Թե ես լինեմ, որ Ես Սիմոնի չէ, լավ։ ես կսկսեմ։ Սիմոն ջան, սա ձեզ, ես գնամ ու միացնեմ երաժշտությունը։ Մի հատ ծափարենք եւս մեկ անգամ իրար։ Դե ինչ, թիմակիցն է, մենք սկսում ենք երկրորդ փուլը, բնաձայնույթ։ Պամ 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 պա պա պամ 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 Հա։ պամ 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 Ռուսերեն է։ պա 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 պամ Հա, պամ, հաջորդ պա, ասա, պա, հեսա պամ, կասեմ ես։ պամ պա պա պամ Ոնց էր։ Չեմ ասի, բայց դու լսում ես շուտ-շուտ այդ Լսում եմ, երգը։ թող։ Պա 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 պամ պամ պա պա պամ պա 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 պամ պամ պա պամ պամ պա պա Շատ պա լավ պա է բացատրում, ես պա երգը չգիտեմ Երբ, ուղղակի։ երբ։ պամ պամ Ես հասկացա բոլորը, բայց սենց պամ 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 պա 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 պամ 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 Այդ ռեպ է, չէ, ինչ որ, բայց որ։ Հենց էս ձենով Հա, հա, հա։ պամ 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 Ռուսերեն? պամ Անգլերեն չգիտեմ։ Ուրիշ։ պամ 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 Հա, պա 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 պամ պամ Ֆեդերիկո Նաչես։ Հա, պամ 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 Հաջորդ։ պամ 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 Էդ ասել եմ։ Տրենդ էր։ պամ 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 20 վայրկյան։ Հեն Եվ դրել ես պամ ուրիշ։ պամ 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 Ֆեդերիկո պամ, Ֆելինի պամ, ոչ մի հատ դեռ պամ, չի գուշակել։ պամ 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 Գուշակել պամ եմ։ պամ Մի հատ պամ որ է, պամ, 10 վայրկյան։ պամ Ամենակարևորը պրիպևն է, լսի։ Պամ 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 Հա, պամ Ստոպ։ պամ, Պետրո, պամ, Պետրո, պամ, Պետրո, Այո, Պետրո։ այո, սա Էն առաջինն էլ ռուսական փաստա էր կներեք։ Ոչ, ռեժիսոր երգն էր։ Այն Հա, Я в այս этом սիրելի фильме главный երգը։ актер, я сценарист, Եվ я я ռեժիսոր։ Եվ այսպես Ես երկրորդ ասեցի, փուլ, երկրորդ առաջին մասնակից գիտեի, Արսեն ջան, պատրաստ եք։ Պատրաստ եմ։ Անդրանիկ, դու գիտես երգերը։ Կարծում եմ կգուշակեմ։ Ես էլ եմ այդ հույսով, գնացինք։ Առաջին երգը ու ժամանակը։ Պարամ պարամ պամ պարապապամ պարապարամ պամ պարապապամ պարապամ պարամ պամ պարապապարապարապապարամ պամ պարապապամ պարապամ պարապամ Նա, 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 պարապամ նա, նա։ պարապարապամ պամ Հեսա ասում եմ։ պարապապամ պարարամ պարապամ 50 Cent-ն է երգում, պարապարապամ PIP։ Այո։ Yes, yes։ Ընդունում եմ։ Ոնց որ էլի Տոնի բառը։ մեջ չէիր, բայց Հա, մի քիչ, սկզբից մի քիչ։ Պամ պարում Թավջութակ։ Թավջութակ։ Դո, ռե, մի։ Սիմոն, Արսեն Գրիգորյան, պարկ։ Սո, լա, Սոլ։ Սոլֆեջո, Michael Jackson, Britney Spears. Britney Spears. Lady Gaga, Stevie Wonder, Bruno Mars։ Hayat Project, Ռոբերտ Կոլոյան, չգիտեմ այլ ով կա, մեկին ասա։ Սոնա Եսան, չգիտեմ։ Ադել, Ջեյլո, Թաթա Սիմոնյան։ Ոչ մեկ։ Բաստա, Մաքս Կորժ, Թաթուլ Աբրեան։ Թաթուլ։ Ասա։ Բաստա, Եղել է, եղել է։ Բաստա ասել են։ Ծիմ, ուրեմն Ծիմացի, Էլվան ու մի հատն էլ, երրորդն էլ։ Ռոբի Ուիլյամս։ Այո։ Ջենիֆեր Լոպես, Ջեյլո ասել են։ Ջեյլո ասել են։ Բանը, մյուսը։ Երկու հատ է Բան, ասեք։ James Brown, Բրյունետ, Ժան։ Բան, Ասա։ Ձեր երկու աստված աստավին իշի ասեք։ Ջութակ, Քամանչա, շվի։ Արսեն Գրիգորյան 2, Արսեն Գրիգորյան 3, Արսեն Գրիգորյան Արեք, արեք։ Նվագախումբ, Այո։ Մեծ, Կվարտետ, կվինտետ։ Դու չէ իմ մտքով, դուն իմ հայրենի Պարկապզուկ։ պարկապզուկ։ Բան, Արամ Ասատրյան, երկու հատ է, երկու հատ է։ Արտաշա Ասատրյան, Արկադի Դումիկյան։ Մադոննա, Էլ մի ասեք, Լեդի լավ։ Գագա, Բրունո Մարս։ Բրունո Մարս։ Բրունո Մարս ասել ենք, Լեդի Գագա էլ ենք ասել։ Այո, եղել է, եղել է։ Աթա, Արմեն, Արտաշ Ասատրյան։ Բայց իրանք չէին ասել։ Ես տեսա, դուք 0.1 միլիվարկյաններ, ցավոք դուք երկու կրկնեցիք, երկու հոգու անուն կրկնեցիք, դա չեն կարող։ Այո։ Այո։ Եվ ձեր ծափահարությունների ու շնորհավորանքների ներքո բասի բանալի Մենք չորրորդ փուլում ենք։ Հիշեցնեմ, որ չորրորդ փուլում մասնակցում են միայն մշտական հաղորդավարները Անդրանիկ և Օվսաննան ու հնարավորություն ունեն թիմին բերելու 10 միավոր, որը ընդհանուր առմամբ կարող է դառնալ հաղթական։ Ինչ պետք է անել։ Դուք թմբուկների օգնությամբ, քանի որ երաժշտական թեման է լինելու, թմբուկների օգնությամբ պետք է կառավարեք մեքենա։ Ստարտից հետո մեքենաները ավտոմատ սկսելու են շարժվել առաջ, դուք պետք է խուսափեք պատնեշներից, որոնք ընթացքում կհայտնվեն, և աշխատեք բենզինի տարաներ, որոնք կհանդիպեն ձեր ճանապարհին, դրանք վերցնեք, որովհետև բենզինի տարաները երբ որ վերցնում եք, մեքենան ավելի արագանում է ու հնարավոր է առաջինը հասնի ֆինիշին, բայց եթե դուք 6 անգամ հարվածեք պատնեշին, դուք ուղղակի պարտվում եք և հաղթում է մյուս թիմը։ Դուք պետք է վաստակեք ընդհանուր առմամբ 5 միավոր։ Այստեղ կին Պատրաստ։ վարորդների պատիվն է պետք բարձր պահել։ Օվսաննա, քեզ տեսնում եմ։ Գնացինք։ Չգիտեմ խի։ Առաջին միավոր։ Գնացինք։ Միշտ լավ է։ Բասի բանալի, Անդրանիկ, ահա, լավ է, լավ է։ Վերցրու, վերցրու։ Այդ էլ։ Այս փոքր Չէ, չէ, ես էլ վերցրեի։ Ահա։ Փոքր բա խաղաց։ Բրավո! Էս երկու Մի հատ լավ խփեցիր արդեն։ Շատ Էլ չեմ խփել։ Աջ։ Երեք, հա, ճիշտ։ Էլ մեզ պետք չի բենզին։ Ահա։ Աջ։ Օվսաննա երկու անգամ է մնացել։ Ահա, ահա, մի քիչ գնա։ Սպասի, ախ, Էս ինչ է։ Տես մեքենաներին ես խփում։ Որ շատ Չես արագ է։ հասցրել, շատ արդեն շատ արագացար։ Եվ վերջ, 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 միավոր վաստակեց Սենց է բասի քշում են։ բանալի թիմը։ Անարդարը։ Նորից ենք փորձում, տեղերում։ Եվս մեկ։ Մեկ։ 5 միավոր պետք է վաստակեք, սա Հա, սա մեկ միավոր է։ Այո, սա մեկ միավոր է։ Ա, սենց 5 անգամ։ 5 անգամ է։ Կարանք, ավելի կարանք ինձ թվում է։ Ահա։ Ես ինձ թվում է պետք է խաղամ օֆսի խփելու վրա ավելի շատ։ Փորձեմ ես։ Ափսոս։ Ահա։ Այս բենզիններն էստեղ են դրած։ Տես հա։ Անհարմար բենզիններն Այս են մեկը հայտնի։ վերցրու։ Այ դի պետք չէ։ Էլ չեմ Չես պետք է։ Այ էլ չեմ վերցնում։ Ոնց դու խփում ես։ Ոնց խաթր ես անում, ուզում եմ հասկանալ։ Դե ուզում եմ իրոք շատ Վերջ, 1-1, 1-1, 1-1, 1-1։ Մեկ, Աջը մեկ։ քաշած գնա, էլի, այդ։ Մեկ, մեկ։ Իրանց։ Դու աչս Բարի քաշած է գնամ, Սիմոնը, ինչ մի ա անգամից եղել։ ասում Ուզում եմ Անդրանիկ, Օվսաննային հասկանում եմ, որ Հա ֆինիշ եկա փաստում։ Ֆ։ Նայ, նայ, ուղիղ գնում ենք պրոստը։ Հանճարեղ է։ Նայ, նայ, սաղին։ Դու ուղղակի Ոչ ոքի չենք կպում։ հանճարեղ ես, հանճարեղ։ Այո, միավոր։ Միավոր, միավոր։ Շատ լավն է։ 2-1 առջևում է բասի բանալի թիմը։ Շատ լավ է։ Այս անգամ ձախը կբռնեմ մի։ Ես էլ ձախը կբռնեմ։ Քոնը աչքա գալու։ Օրա Չէ, ձախը լավ չէ։ գնացել է։ Էլի գնա։ Մի հատ լավ խփել։ Մենակ արագությունը պահի։ Բենզինը պետք Շատ լավ են գնում։ Բրավո, Իմը բրավո։ Տեսլա է, Նայ, կամ համ ուղղակի գլուխ, սենց առանց պահելու գնամ, էլի։ Հաղթանակ։ է։ 3-1 առջևում է բասի բանալի թիմը։ Բասի բանալի թիմը առջևում է Տեսնենք, 3-1։ մյուս երկու միավորներ Եվս երկու կունենաք։ միավոր։ Անդրանիկ։ Վստահորեն գնում ենք։ Գնում ենք առաջ, այո։ Նայ, նույն տակտիկան է։ Շատ լավ է, շատ։ Եթե իրենք մի հատ խփեն, հաղթելու ենք, նայ։ Հիմա ավտոպիլոտի տակ է, բայց նայ դանդաղ է։ Հա, որտեվ բենզին ա պետք։ Հա, փաստորեն տես բաներ է կա։ Այ, պետք չէր։ Հաղթանակ 3-2, էս չէր պայքար գնում։ Ասի բենզին վերցնենք, որ արագ գնենք, փաստորեն չօգնեն։ Ինձ թվում է Անդրանիկի մեքենան հեղուկ գազով է։ Անդրանիկ, հա, այս բենզիները վերցրու հələ որ պետք է, հետո աջ քաշի։ Ու աջ քաշած գնա։ Աջ քաշած գնա։ Ահա, լավ է։ Ախ! Բենզինը վերջանում է։ Ախ! Մոլադեց։ 3-3, 3-3։ Ռազմավարություն։ Շատ լավ է։ Վերջինն ա լինում, 5-ից չենք անում, 4-ից կանենք, թող հաղթի վերջինը, ինտրիգը թող պահվի։ Ուրեմն չեմ քշելու։ Գնում եմ։ Դե հիմա որ մեկը հաղթեց, հետո մյուսը տենց չի լինի։ Իսկ հիմա ֆինալ։ Давай, ֆինալ։ Ladies and gentlemen, hello Malta, hello Europe. 12 points. Mr. Andranik. 12 points goes to տեսնենք ում ա։ Արի խփի։ The right corner is Arsen Grigoryan. Yeah. Գաստու։ Կարող է գոռալ, Գնա, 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 գնա։ Սիմոն ջան, դու գոռում եք ով սաննա, Արսեն ջան, դու գոռում եք ով սաննա։ Խնդրում եմ, Անդրանիկ, խնդրեմ, բենզին։ Ուրա! Ավարտ, ավարտ, 10 միավոր, 10 միավոր։ Տակտիկա ֆանտաստիկ, փառահեղ տակտիկա էինք։ Շատ լավ տակտիկա է։ Մենք շնորհավորում ենք Դորեմի թիմին 10 միավոր։ 10 միավոր։ Բրավո։ Բայց մենք կարանք հետ բերենք հաջորդ փուլում։ Փորձեք։ Մենք ավարտեցինք 4-րդ փուլը եւ անցնում ենք վերջին, 5-րդ փուլ, որտեղ ամեն ճիշտ պատասխանը լինելու է 5 միավոր, իսկ մենք ունենալու ենք 10 հարց, բլից հարցեր։ Գնացինք։ Թող հաղթի ուժեղագույնը։ Լինելու են բլից հարցեր, որոնք կապված են երաժիշտների, երաժշտության եւ պարզապես երգարվեստի հետ։ Պատրաստ եք։ Այո։ Այո։ Փոքրիկ հավելում, եթե հարցը այնպիսին է, որ դուք պետք է գրեք թիվ, թվանշան, ինչ-որ տարեթիվ, մենք ճիշտ պատասխանը ընտրում ենք այն, որը ավելի մոտ է ճիշտ պատասխանին։ Այսինքն միավոր տալիս ենք դրա համար։ Պատրաստ եք։ Պատրաստ ենք։ Գնացինք։ Հարց համար 1։ Աշխարհահռչակ որ կոմպոզիտորն է 27 տարեկանից սկսել խլանալ, բայց միևնույնն է իր հետքն է թողել համաշխարհային դասական երաժշտությունում։ Պետք է գրեք։ Մենք ունենք պատասխան։ Էդ ինչ փոքր ես գրում, պետք է մեծ, մեր իմացածը։ Ա, պետք է ցույց տանք, Իմացած, մեր իմացածը պետք է։ Այսպես մեծ, այ։ Երեք, սպասեք, երեք հաշվին, երեք հաշվին ասեմ ու միասին շրջում եք։ 1, 2, 3։ Բեթհովեն, Բեթհովեն, շատ ճիշտ է։ Թիմերը ստանում են միավորներ։ Տեսեք, եթե թիմը Հա, թված արագության վրա։ Չէ, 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 30 վայրկյանի ընթացքում։ Քանի ամբողջական օկտավա է տեղավորում դաշնամուրի վրա։ Հիշեք դաշնամուրը։ Պատմեցեք, հա։ Հիշեք, դաշնամուր, տխուր նստած, Ես չգիտեմ, ինձ մի մոտավոր ամբողջական օկտավան, այսինքն դոյից դո։ Հա։ Ինձ էլ է թվում, որ այսքան։ 5 վայրկյան թիմեր, խնդրում եմ արագացնել։ Հիշեցնեմ, որ քանի որ սա թիվ պահանջող պատասխան է, Մենք ունենք պատասխան։ Երանի ձեզ։ Խնդրում եմ բացել։ Քիչ։ Ինչ են գրել։ Ինչա գրած։ 70։ Ձերը։ Մենք գրել ենք 6-ից 7։ Այո, 7։ 7 Արա, Այո։ Մենք Այդ զրոն Սիմոնը չէր գրել, ուղղակի դա դիպվել էր։ Դա Դա թիվ չի թիմային ռազմորկաներն են։ Ես կապ Նոտաներն էիր դու գրել։ Բեմոլ Ինձ թվում է, Սիմոնը ավելի շատ կլավիշը ասա ստեղների մասին էր գրել։ Ստեղնաշարն էր հենց։ Ես բանի մասն էի, այդ Բայց ամեն դեպքում մենք ուրախ ենք միավոր վաստակելու համար։ Շնորհակալություն։ Այս պահին հաշիվը հավասար է, հիմա ավելի կթեժանա պայքարը։ Շնորհակալություն, Սիմոն։ Քանի Գրեմի մրցանակ է ստացել Շարլ Ազնավուրը։ Չէ, Նախ ստացել է թե չէ, это вопрос с подвохом։ Երկրորդ, քանի Գրեմի է Այդ ստացել։ արդեն կասկածի մեջ գցեց։ Ինձ թվում է մի քիչ շատ էլի, մի քիչ շատ։ Կարծում ես։ Հա, ինձ թվում է։ 20 վայրկյան։ Արի, սենց։ Սենց թե նենց։ Կամ գոնե մեկը ճիշտ լինի։ Հա, всё, օքեյ, օքեյ։ Մենք ունենք պատասխան։ Ահա, տեսնենք ձեր պատասխանը, Մենք շատ խնդրում։ հույս ունենք, որ ինքը ստացել է, բայց այս պահին չենք մտաբերում եւ գրել ենք ոչ մի։ Ձերը։ Ոչ մի։ 3։ 3։ Հիմա հարց։ Ոչ մին մենք ընդունում ենք որպես 0։ Այո։ Այո։ Հա, Ոչ մին դա 0-ն է։ Հաղթում են իրենք։ Այո, Որովհետև որովհետև Գրեմի չունի։ ստացել է մեկ հատ։ Ստացել է մեկ Գրեմի Դե լավ, ես ուրախ 89 եմ, որ թվականին։ ստացել է, ոչ մի Լմոմ Հիմա ով հաղթեց։ Իրենք։ Ինչի համար։ Որտեւ իրանց զրոն ավելի Զրոն մոտ ավելի է։ մոտ է։ Հա, բայց իրանք չեն ստացել, մենք գոնե ասում ենք Գոնե ստացել թիվ է։ ենք ասում։ Ըստ լոգիկայի։ Եկեք էսպես Պայքարի անենք։ մեր իրավունքի համար։ Եկեք էսպես անենք։ Չէ, բայց լոգիկայով է, Ձեր իրանք հաղորդավարն է, ասում մի բան չեն գիտի որ ասում։ Եթե այդպես է, մենք կռիվ չդարձնելու համար մյուս ճիշտ պատասխանը կսարքենք երկու անգամ։ Չէ, ինձ էս փուլն էլ։ Չէ, 10 միավոր կտամ մյուսին ճիշտ պատասխանելու համար։ Շատ լավ։ Երգիչ Կելվին Կորդազոր Բրուցը կրտսերը։ Ինչ մականունով է հայտնի աշխարհում։ Մի հատ էլ անուն ասեմ։ Սարսափելի է։ Իսկ դուք ճանաչում եք, ուզում եմ հասկանալ։ Դուք Կելվին պատկերացնում եք ում հասկանալ։ Կորդազոր Բրուց կրտսեր։ Որ Ինձ թվում է երկու թիմն էլ չենք հասկացել ում մասին է խոսքը։ Այո, Հենց բայց էլի Հուշում խնդիրը։ կարող է լինի։ Այո, ինքը ամերիկյան փոփ Մենք մշակույթ։ գիտենք երևի մեկին, բայց Լավ, հուշում ինքը ռեպեր է։ ռեպեր չէր մեր իմացած։ Ես էլ չեմ Բան է, դրանից չի։ ավել չեմ կարող հուշել։ Ամերիկյան ռեպեր։ Հա կարող ընդհանրապես։ Ինձ էլ է թվում։ Գրի ասա։ Ամեն դեպքում։ Իսկ անունը կարող եք մեկ անգամ։ Չէ, Կելվին։ Kelvin։ Կելվին։ Մենք ունենք պատասխան։ Մենք ունենք արդեն պատասխան։ Կարևորը ունենք, հասկանաս, ճիշտ է, թե սխալ արդեն կհասկանանք միայն։ 1 2 3 բացեք։ 50 Cent։ 50 Cent, Մենք ասենք Eminem։ Eminem։ Eminem, խոսքը Snoop Dogg-ի մասին է։ Դե լավ, կարևորը իրանք է ճիշտ Այն 10 միավորը դեռ օդում կախված է։ Դա ուժի մեջ է, հա։ Դա ուժի մեջ է։ Հաջորդը։ Աշխարհահռչակ որ երաժիշտի աղջկա հետ է ամուսնացած եղել Մայքլ Ջեքսոնը։ Բան, Գիտես, գերի, հա, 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 կամաց սպասի, ասա, բայց սպասի։ Մեր թիմակիցն էլ գիտի։ Իմ թիմակիցը։ Если что։ Ճիշտ եմ գրում։ Ինձ թվում է, հա, Հետաքրքիր է, իրանք ունեն պատասխան արդեն։ Բայց ցույց չենք տա։ Հեսա։ 1 2 3 բացեք։ Ճիշտ եմ հիշում։ Ձերը։ Elvis Presley։ Ձերը։ Steve Taylor։ Ոչ, Elvis Presley-ի մասին էր խոսքը, 10 միավոր։ Ապրես Սիմոն, օկտավաների Elvis հետ բերել։ Presley։ Լիզա, Լիզա Մարի Պրեսլիի Լիզա մասին էր խոսքը։ Պրեսլիի Չէ, տեսան որ մասին իր էր հետ խոսքը։ sense հետևս sense բաներ անում, որ հարցազրույց են։ Եվ այսպես հաջորդ հարցը, հաջորդ 5 միավորը։ Gangsta Paradise երգի երաժշտության հեղինակը։ Դուք եմ հաց։ Քուլիոնա Գիտես երգը։ կամ չէ։ Դու Gangsta գիտես։ Paradise, հայտնի, շատ հայտնի։ Գիտենք։ Ով է երաժշտության հեղինակը։ Երաժշտության։ Փոքրիկ հուշում տամ։ Մեկին գրի։ Երբ որ կոմպոզիտորը իրեն տվել է այդ մեղեդին, ասել է կարող ես ռեպ կարդալ այս երգի տակ, Այո։ բայց մի պայմանով որ հայհոյանք չլինի։ Ահա։ Ինքը համաձայնվել է ու Dangerous Mind վտանգավոր մտքեր ֆիլմից soundtrack դարձած ու հայտնի դարձած այդ երգում հայհոյանք չկա։ Այո։ Երգում է Կուլիոն, երաժշտությունը գրել է Այբ չեմ հիշում։ Բայց երգելն է Սա կարևոր կպրկնի չի։ կտեսնես։ Ամենահայտնի ձև կա, ու շատ հայտնի։ ճիշտ պատասխան չկար։ Չեմ կարող ընտրել։ Խոսքը Stevie Wonder-ի մասին է։ Stevie Wonder։ Երաժշտության հեղինակը Stevie Wonder-ն է։ Տանանանանան, պարարիրարա, պարարարա։ Ու միասին։ Երգելու համար չկա մի Թող ինձ ների Շուշան Պետրոսյանը, որ ես սա չգուշակեցի, որտեվ կասի, ինչպես կարող էր դու չիմանալ։ Խնդրում եմ Ես էլ ասել, չգիտեի անկեղծ։ ով է Առյուծ արքա մուլտֆիլմերի կոմպոզիտորը։ Մենք ունենք պատասխան։ Մենք էլ ունենք։ Ու ճիշտ պատասխան։ Երեք հաշվին խնդրում եմ բացել։ Այո։ Այո, խոսքը Elton John-ի մասին, Sir Elton John-ի, եթե չգիտեմ, Sir, Netflix-ից գնայինք, ասեն Sir։ այո։ Գնացինք։ Խնդրում եմ ասել ով է Կնքահայր ֆիլմի կոմպոզիտորը։ Օրը ինը օրը ասել է, է։ Օ։ Հիշում ես։ Հաղորդման ընթացքում հնչել։ Մեր բոլոր հաղորդումների ընթացքում Կնքահայր ֆիլմը հիշատակվում։ Որտեվ հիշում եմ, ասես նախորդ հաղորդումներից մեկի ժամանակ, բայց Հիմնականում ասում են, որ Մարիկոնեի մասին է խոսքը, բայց Մարիկոնեն մեկ անգամ ամերիկյան ֆիլմի կոմպոզիտորն է։ Իսկ այս ֆիլմի կոմպոզիտորն է նաև Ֆելինի 8.5-ում Բան։ Գնում եմ։ Երաժշտության հեղինակ Փոքրիկ հուշում իրականում կնքահոր սաունդթրեք օգտագործվել է Ֆելինի 8.5-ում։ Էս նա всякий Ինքը sense հետո գրում եմ։ ուղղակի վերավաճառել է։ Ահա, всё, գրել ենք։ Ահա, ունենք, մենք պատասխան ունենք։ Դե Եվ լավ ասեք։ այսպես 1, Ցույց տանք։ 2, բացեք, խնդրում եմ դուք էլ Այնտեղ չկա բացեք։ Մենք չունենք պատասխան։ Ապա, Ռոտա։ այո, Նինո Ռոտտան է։ Նինո Ռոտտա։ Նինո Ռոտտա։ 15 միավորը հիմա մեզ եկավ, չէ՞։ Չէ, 10։ 15 միանգամ։ Բա բոլոր չպատասխանածների։ Բայց Այս այն մեկը- 10-ը մեր հետ եղավ, վերջի վերջո։ Չէ, իրանք 10-ը տարան այն Հա։ ժամանակ։ Այո։ 10-ը մեր հետ ոնց։ Ախ իրանք տարա։ Այո։ Ովքեր Դրա համար հիմա որին ուզում չեն պատասխանում, էլի։ Որ ռոք խմբին է պատկանում աշխարհահռչակ ռեկորդը, ըստ որի նրանք 900 շաբաթ եղել են առաջատարը ամերիկյան չարթերում։ Ամերիկյան Գիտենք։ ամենահայտնի ռոք խմբերից մեկը։ Ամերիկյան հենց Այո։ ռոք խմբերից։ Գրենք սա։ Արի ես գրենք Ճիշտ է։ կարծում։ Ինչ ես գրել, որ ասում ես ճիշտ է, նայեմ։ Իա։ Երեք հաշվին, 1, 2, բացում ենք։ Ինչ է գրած։ Beatles։ Beatles։ Beatles, դուք էլ եք գրել Beatles։ Beatles, ցավոք սա սխալ է։ Խոսքը Pink Floyd-ի Pink մասին։ Floyd։ Դեր ասելու։ Pink Floyd-ն էր, Դեր Pink ասելու։ Floyd-ը։ Դե լավ։ Մենք Բացարձակ Beatles որ գրել ենք Pink Floyd-ին Նկատի։ նկատի։ Հա, հասկացա, Pink Floyd-ը դա է։ Եվ վերջին հարցը։ Հնարավոր է Ստեղ դառնա մի հատ մեծ պատ է հիմա ձևավորվում արդեն։ Գիտես Pink Floyd-յան wall է ստեղ ձևավորվում կոնկրետ։ Մարդիկ սևում կամ Люди в չորном, դա Այո։ ոնց է թարգմանվում։ Որ աշխարհահռչակ երաժիշտն է կատարել էպիզոդիկ դեր։ Այդ արտիստը հանդես էր գալիս ծպտված այլ մոլորակայինի կերպարով։ Նրան ֆիլմում կոչում էին M։ Այո։ Շատ հայտնի, փոփ աստղ։ Շատ հայտնի։ Գոնե ասա աղջիկ թե տղա այն մարդկանց համար, ովքեր Իր մականունը M էր, M։ M։ Կոդովое слово M։ M ավելի աղջիկ։ Կա աղջիկ։ Արքան էլի, ինձ թվում է։ Բաստան չի, ուշ է։ Գրի։ MJ գրի։ Լսի, նայ իրան։ Լսեցի։ Տեսնում ես դու լավ։ Ինչ եք մեզ նայում։ 1, 2, 3, 4, խնդրում եմ բացել։ Էս ինչ է գրած։ Michael Jackson։ Michael, դուք MJ։ Մեզ Michael մոտ են։ Jackson։ միանշանակ Michael Jackson-ի մասին էր խոսքը։ MJ։ Եվ Ինչ է դա։ Կերպարա ֆիլմից դե ինչ է։ ահա։ Ստացվեց, որ երկու թիմերը ունեցան հինգական ճիշտ պատասխան։ Այո, եւ հավասար ու միավորներ։ Քանի որ, քանի Հետևաբար որ, հաղթում է այո, Դորեմի թիմը ուներ 5 միավորի Դորեմին առավելություն։ հաղթեց։ Այս խաղում հաղթող է ճանաչում Դորեմի թիմը, մեր շնորհավորանքները։ Իսկ մի րոպե, իսկ մենք անցնում ենք պատժին։ Ուխ։ Մեզ մոտ վերջում բնականաբար լինում է պատիժ, այս անգամ պատիժը դա Անդրանիկ Արսենը ինչ-ինչ պատճառներով չի կարող ուտել, ես Այո։ ամբողջ հարվածը Պարոն կվերցնեմ։ դատավոր, նա չի կարող ուտել։ Ինչ-ինչ պատճառներով չի ուզում։ Ես պետք է հարվածին վրա վերցնեմ դա։ Բայց եկեք այս դեպքում մի հատ Անդրանիկին ոգևորենք։ Զուտ բժիշկ է։ Այդ ջուր տվեք դրա տեղը ու Ջուր կա։ Լավ, Գնացինք։ Մի վայրկյան։ Լավ։ Մի հատով չէ։ Չէ, տենց ուտելու ես։ Մի հատ հոտ Էլի կա։ քաշեմ ասեմ։ Չէ, յո կծու է։ Հա, լավն է։ Ա։ Անդրանիկ, քեզ տեսնենք։ Գնացինք։ Հա։ Կուզես։ Չէ, ես։ Անդրանիկ ջան, չնեղվես։ Եթե նույնիսկ հիմա չես զգում, հետո կզգաս։ Ահա։ Մի գնա, մի գնա, մի գնա, մի գնա։ Մի հատ Անդրանիկին ծափահարենք, էլի։ Մարդ, ով մենակ Բան է։ ջուր ես ուզում։ Մի հապա։ Չէ, նման դեպքերում ավելի լավ է պանի։ Բերեք։ Այսքանով այսօր բե։ Դե ինչ, մենք այսքանով եզրափակում ենք, քանի Անդրանիկը չի ավարտել եթերաշրջանը, մենք չենք թողել, չենք կարող թողնել, որպեսզի նա հեռանա, եկեք ծափահարենք, շնորհավորենք, ձեզ հետ էին Դավիթը, Սիմոնը, Արսենը, Ովսաննան, Անդրանիկը, դեռ մենք ձեզ ասում ենք միշտ նոր հանդիպում, դուք դիտում եք թիմակիցը, նոր ալիքով, գնացինք։ Ջուր տվեք։ Ջուր, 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 ջուր։